Ողջույն, հուսով եմ բոլորդ լավ եք։ Իրենը ձմեռային գլխարկով այսօր որոշելա, որ ցուրտանքը գլխարկա դնելու, մենք էլ չենք մերժել դրելը։ Կարելի է արթուզարթնել է տեղը, աղջիկա։ Այդպես, շուտով մեր շինարարությունը նախահաս կորինենք։ Շուտով մեր շինարարությունը արդեն կվերջացնենք ու բավականին շատ փոփոխություններ են եղել, երկար ժամանակա տունը չեմ նկարել։ Գիտեք, ես եկել եմ, մամայից որ քանդած տուն։ Որ քանդած տուն գնանք։ Հիմա գնում ենք մեր քանդած տունը, արդեն էլ այդքան քանդած չի, կեսակառույցա։ Կեսակառույց էլ չի, բավականին աշխատանք արված, հիմա գնանք տեսնենք ինչ են արել, ուր են հասել։ Ցանեցինք։ Մի հատ առաջինը ստուգենք, տեսնենք մեր ցանած բանջարեղեններից ծլել են արդեն, բայց ամենախնդալն է, որ ես էլ եմ եկել։ Բարի, ես էլ եմ եկել։ Որ ես չեմ հիշում, որի մեջ ինչ էր։ Մայամ, ջրի բանջարեղեններ, նայ ոնց են դուրս եկել արդեն։ Վա, տեսնում ես։ Դե բերեք ջրեք, բերեք ջրեք։ Մի փոքր մեծանա, ես թվում արդեն պարս կլինի, որի մեջ ինչ հա, սրանք չեն ծլել, սա է ծլել, այսա ջրելու կարիք կա, կջրենք, տեսնեմ լավանդաս ինչ վիճակում է, չէ, չի ծլել, բայց շատ եմ ուզում լավանդա ունենամ, դնեմ ստեղ, հիշեմ, որ այս վերջինը լավանդա է, որ սրան էլ ջրեն, չմոռանան, բայց ոնց որ այնտեղ մեծ ծիլ կա, այ էսա, գտա, նրանք տեսնենք ծաղիկներն ինչ են եղել։ Նրանք տեսնենք ծաղիկներից նորություն կա։ Այս մոլախոտերը երևի որ լավ բանն էր, սենց չէր աճի։ Մենք մաքրեցինք անցած նախանցած շաբաթ ու էլի սենց լրիվ, չգիտեմ, դուրս են եկել։ Հիմա չեմ հասկանում, ծլած բաներ կան, բայց մոլախոտա թե ծաղիկներից հա, վստահ չեմ։ Մեր ելակները կպել են, լրիվը տեսնում եք իրանք նորմալ հողին ադապտացվել են, բայց ծաղիկ դեռ չունենք, ինձ թվում է այս տարի իրանք բերքել չեն տա, ուղղակի պետքա լավ մշակել սրանք։ Ջան, գալիս եմ, գալիս ես արի։ Սա մեր նուշի ծառնա ու բերքա տվել, այնպես եմ ուրախացել, հետաքրքիր է շատ ոնց հա լինելու, նայեք սա նուշա։ Չգիտեմ, մեզ ասել են, որ երկու հատ պետք է լինի նուշի ծառը, որ ծառը բերք տա, մենք երկու հատ ունենք ու երկուսն էլ բերք տվել են այս տարի ու մեզ ուրախացրել են շատ։ Ընդհանրապես ես մանկուց սիրել եմ բնությունը ու արել եմ շատ հողագործական աշխատանքներ, շատ ալ եմ, ենք որ փոքր ենք եղել, մեզ միշտ մամաս, պապաս, տատիկս, պապիկս իրանց հետ տարել են, թե կարտոֆիլ մշակելուց, թե մնացած ամեն ինչին միշտ օգնել ենք, նույնիսկ Իրենի աղջկաս տարիքին եմ եղել ու ես ավելի շատ բան եմ արել, քան հիմա իրանք իրանց տարիքում անում։ Ու չգիտեմ, մարդը պետքա բնությանը մոտ լինի, որովհետև բնությունից ենք մենք, հենց ինչքան բնությանը մոտ ես լինում, այնքան քո ամեն ինչը հանգիստ է լինում։ Չգիտեմ, սիրում եմ ես, դրա համար մենք տեղափոխվեցինք սեփական տուն, որովհետև այս բակը, այս ծառերը, այս ծիտիկների ձայնը, ամեն ինչ, չգիտեմ, շատ մեծ նշանակություն ունի իմ համար։ Հիմա հասարակ բան, որ այս ծառերը բերք են տվել, դրանից արդեն ես ուրախացել եմ, ոգևորվել եմ, հետաքրքիր է, երեխեքին էլ է լավ, հետաքրքիր։ Այդպես, մեր բալն էլ է բերք տվել, տարբեր է, նայեց ում համար բալ, ում համար գիլաս, ես եկա արմավի իրի մարզ ու հասկացա, որ իրանք են ինչը որ խոշորը ու ուտելույա ասում են գիլաս, են ինչը որ մենք փակում ենք, դրան ասում են բալ, այնպես որ ես լե չեմ սովորի իմ համար բալը ուրիշ բանա։ Չի ծաղկել, այդ իրա թերթիկներն արդեն թափվել են, կակաչա եղել դա, ծիտիկներին եք կերակրում, այն թութակի կերը կարակ լցնեք, ոչինչ, թափեց, թափեց։ Այսօր նաև որոշել եմ մեր շեթը, հա մոծակից չեն վախենա, մեր տնային ծաղիկների սերմերն էլ
ցանենք, այսինքն կտամ Մարիամիկը հիմա ինքը կցանի։ Ես եմ։ Դու ես, լավ, մեկը դու, մեկը Մարիամը, հա։ Ես սուրճս կվայել եմ, Մարիամն ու Սենյակին։ Մարիամն ու Իրենը իրենց ծաղիկները կցանեն, ընտրեք որը որնա ցանում։ Եսա։ Դու դա։ Ահա, ցույց տվեք, դա տեսնեմ ի՞նչ ծաղիկներ են։ Հələ։ Իմա, ես ունեմ։ Ահա, Իրենին էլ մանուշակագույն։ Ես ուզում եմ առաջինն եմ անելու։ Երկուսով է անելու։ Առաջինն է։ Ահա, հողը լցնելու եք, հետո մի քիչ կթողեք։ Բացի։ Ես եմ անելու։ Հələ բանա ծնել հողի մեջ, հանի մաս։ Ուրա։ Ես եմ։ Ահա, ջան, թափի։ Շպրտի ուղակի։ Վերջ, դե հող լցրեք։ Իրեն շատ չուրես մեզ։ Ինչի կասես։ Դա մամ բայց թե։ Բաչեք ուզում փոկեք իրա վրի պիտակները։ Պիտակ հանում եմ ես։ Իր դու էլ հանի, սպասի։ Այս պիտակը մի հատ հանի։ Պիտակը։ Տուր, տուր ես հանեմ։ Ես մի քիչ էլ իմը թոփեց։ Ո՞նց ինչ դրան։ Աղջին Իրեն։ Վերջ, հիմա ձեր սերմերը բացեք։ Զգուշ, մարդ, կարող է մեջնա, չընգնի։ Հիմա կբացեք։ Դուր։ Հելու տեսնենք քոնից ձև, ամար։ Սս ինչա։ Մաների կա մեջը։ Մեջը մաներ լսում։ Մաներ սերմա, դե արի զգուշությամբ էս իրա բերանը բացի, շատ զգուշ։ Սպասի, ասեմ ոնց անենք, թող մի րոպե, մի բացի, սպասի, ահա։ Այսենց մեջտեղը մի հատ տեղ անենք։ Ահա։ Հիմա այդ բացածը մանրները լցրա տեղ։ Սպասի, քոննե կբացենք, թող Մարիամին անենք։ Լցրվեց մար։ Տենա։ Մետը մեջնա մնացա։ Մեջ։ Դե մե լցվեց, տեսնեմ։ Հա, այնա։ Հիմա հողով այսենց ուղակի ծածկի ու վերջ էլ հող չավելացնես, հերիքա, դի շատ։ Հիմա քոնը դուր թող քուրիկը բացի մի հատ քոնը։ Ոնց է Իրենին ուրիշ ձև այնց թվում ա մեջ սերմը։ Մեջը էլի sense նույն ձևի մանը։ Հա, հələ բաց տեսնենք։ Այլի նույն ձևի։ Նույնից է, հələ տեսնեմ իրա սերմերը, տեսնեմ։ Հա, sense, այսպես մեջը, այսպես բաց ցույց տամ իր, ցույց տամ ու տամ քեզ։ Այո, պետք է բացենք, դուր բաց։ Այսպես մանը սերմերը։ Դե արի նայն քոնն էլ նույն ձևի անենք, սպաս։ Ոնց էր որ Մարիամին արեցինք, այսինքն իր հետևով փոքրիկ անց կբացենք, ստեղ։ Հիմա այս բերանը սպասի մաման բացի։ Ահա։ Դե լցրի այդ մեր արած անցքի մեջ իր կամ անց զգուշ, այ այդտեղ։ Սպասի, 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 թող մի արա մատիկով։ Մի քիչ վերս։ Ահա, վերջ։ Լտեսնեմ հոչ ես թողե մեջը։ Չէ։ Հետեկա։ Հա, ահա։ Այսինքն հողով իրան կծածկենք։ Վերջ։ Հիմա մենք մնում ենք ի՞նչ անենք։ Ջերենք։ Ջերենք, դե գնա Իրեն քո դերին ջրի ամանը։ Բայց դու նստի մար, ինքը Իրանը թող բերի, դրանով ջրեք միանգամից։ Լցրա, լցրա։ Շատ եմ լցնում։ Մի քիչ է լցրա։ Օպրի Իրենը, մյուսին էլ։ Այ այս կողքերից ջրի Իրեն, որ հենց սերմի վրա չլինի, հողը խոնավացնենք։ Իրեն լինի այս մասին։ Ապրես։ Էսե։ Ես այս։ Ահա, հերիքա դրան, մյուսին էլ ջրեք։ Այս մյուսինը, այս մասը։ Այսի։ Մի հատ է սա։ Ահա, վերջ, հերիքա, շատ լավ, շատ լավ։ Ահա, ապրի Իրենը։ Մի հատ է կամամ։ Վեշ, վեշ, վեշ։ Ահա, վերջ։ Մի հատ է կամամ։ Այս մեկին լցրա դե գոնե է դա էլ։ Վերջ, հերիքա Իրեն։ Հետո։ Ահա, վերջ։ Վերջ։ Սկսել են հավաքել արդեն մեր խոհանոցի կահույքը։ Այս պահին միայն կարկասն եք տեսնում, ընդհանուր տարակները երևի արդեն վաղը կամ մյուս օրը կտեղադրեն։ Ու ամբողջական տեսքը այդ ժամանակ նոր կերևա, թե ինչպիսին է լինելու։
Միջանցքում նախատեսվում է այլի պահարանը լինելու, այսինքն լվացքի մեքենան է գալու այստեղ ու պահարանը լինելու, պահարանը հավաքվելու։ Այս սենյակում դեռ էլի շատ գործ կա անելու, հիմնականում արդեն մաքրելու, տեղավորելու, դասավորելու գործեր են այստեղ մնացել։ Ու հյուրասենյակում էլ պաստառը դեռ պետք է այս աջ կողմի պատին ամրացվի, նոր իր վերջնական տեսքը ստանա հյուրասենյակը։ Ուրեմն զոր թիմը աշխատանքից տուն եմ գնում, որոշեցի մի քանի օրվա վիդեո իրար հետ մոնտաժել ու մի բլոգի տակ դնել։ Ուրեմն այս վերջում աշխատանքները այնպիսի արագությամբ են գնում, որ ես չեմ հասցնում նկարեմ։ Ուրեմն մի քանի օր առաջ պատերը ներկված էր սենց առաջ կադրերում տեսակ, ու ես գնացի, հետո տեսա, որ արդեն մեր հյուրասենյակի աբոյը, պաստառը հայերեն, փակցվել է արդեն, ու բացի դա նաև խոհանոցի կահույքն են հավաքել։ Այսօր վերջնական տեսք են տալու խոհանոցի կահույքին։ Հիմա մեզ մնում է խոհանոցի հետ կապված միայն սեղանի և աթոռների հարցը լուծել։ Արդեն ասել եմ նախորդ բլոգներում, որ ուզում եմ կլոր, պետք է հասկանանք տարածքը մեզ թույլ տալիս է, կլոր սեղան է տեղ դնենք, թե ոչ։ Աշխատանքից գնում եմ ներկեր, պետք ներկեր վերցրել, ու գնում եմ ներկը հասնեմ, որտեղ արդեն երեխաների սենյակն են ներկում, այդպես ցույց կտամ ոնց է ստացվում։ Այն ծաղիկներն էլ, որ միասին ցանեցինք, դեռ տունել չեմ դրել, գնամ այդ ծաղիկներն էլ տուն դնեմ, ու մեր բանջարեղենները ջրենք, այդպես հասնում եմ արդեն։ Սրանք հիմա կտանեմ տուն, այս երկուսը կջրեմ, նոր կտանեմ, այս մյուսներն էլ ուղակի կջրենք։ Ծաղիկները դրեցի մեր սենյակի պատուհանագոգին, այսպես, սովենք կծլեն։ Մեր սենյակում դեռևս պատրաստ չի, մահճակալը ու մնացած բաները, բայց ես երկու օրը վաղը կիրակի է տանն եմ լինելու, արդեն էստեղ կարգի կբերենք։ Խոհանոցի կահույքը ցույց չեմ տա դեռ, բայց ցույց կտամ հյուրասենյակի պաստառը, ինչ գեղեցիկ է եղել, իսկապես շատ սիրուն եմ, ինձ այդպես է թվում ամեն դեպքում։ Այս վերջի 3 ամիսը, ինչ սկսել ենք մեր վերանորոգումը, իմ ընդմիջումները այսինքն անցնում է վազքի մեջ, կամ երեխեքին եմ տուն տանում, կամ ինչ-որ բանա պետք գնում եմ, առնում եմ, տանում եմ, այդպես, բարև ձեզ, ու չգիտեմ, ես էլ չեմ հասկան, որ այդ օրվա մեջ ընդմիջում գնացել եմ, թե չեմ գնացել, մի խոսքով կարևորը վերջացնում ենք, ու շուտով Մարիամն էլ արձակուրդում կլինի, դեռ ես այս տարի իմ արձակուրդը չեմ վերցրել, աշխատանքային սպասում եմ, որ արձակուրդ լինի, Մարիամն էլ տանը լինի, որ նորից էլի, եթե Մարիամը դպրոցում եղավ, նորից առավոտները շուտ արթնանալ եմ, որ ընտանեմ դպրոց, հետո դպրոցից հետ բերեմ, դա հերույա մեր տնից, շատ դպրոցը։ Այդպես, հետևեք իմ վիդեոներին, որով հետև հաջորդը արդեն լինելու է տան վերջնական տեսքը, այսինքն կարող հաջորդը չէ, դրանից մի քանի բլոգ հետո, դա մտածում հաջորդին չեմ հասցնի սուտ։ Այդպես, խոհանոցի կահույքը ստացվել է այնպիսին, ինչպիսին, որ ես ուզում էի, երազում էի, ու դրա համար շատ ուրախ եմ, հիմա մնում է, որ վերջնական տեսք հաղորդելու համար խոհանոցին գտնեմ նաև իմ ուզած սեղան ու աթոռները։ Այդպես, այս բլոգի մեջ այսքանով կապարտենք, ձեզ լավ օր եմ մաղթում, բարի դիտումներ եմ մաղթում, ու ուզում եմ, որ մնաք իմ ալիքում, շատանաք, բաժանորդագրվեք, այդպես, լավ մնացեք։